Այո, կառավարությունը դեռևս 19 թվականից նախաձեռնել էր այսպես դատավորների համընդհանուր վեթինգ եւ քաղաքացիական հասարակությունը այդ վեթինգի իրականացման հետ կապված բավականին լուրջ ներդրում ուներ այն իմաստով, որ մենք իրականացրել էինք գործընկերներով եւ այս թիմով հիմնականում ուսումնասիրություն, ներկայացրել էինք այլ պետությունների փորձը, քաղաց դասերը, խնդիրները, լավ, եւ նաեւ մեր լուծումներն էինք առաջարկել, թե ինչպես է պետք իրականացնել արդյունավետ համընդհանուր եւ արմատական վեթինգ ոչ միայն դատական համակարգում, այլ նաեւ դատաիրավական ոլորտում ամբողջությամբ։ Ցավոք, քաղաքական իշխանությունները չունեցան այն պատրաստվածությունը եւ նաեւ ցանկությունը քաղաքական կամք իրականացնելու այդ համընդհանուր վեթինգը առնվազն դատական համակարգում, բայց որդեգրվեց, այսպես ասած, այո, իրավացիորը նշեցիք, soft vetting-ը, որը կարգապահական պատասխանատվության և բարեպարգության գնահատման շրջանակներում պետք է իրականացվեր։ Մեր այս նախաձեռնությունը ուղղված էր հենց դրան, այս գործընթացների, հատկապես այս երկու գործընթացների մշտադիտարկում, խնդիրների վերհանում։ Մենք մշտադիտարկման ենք ենթարկում բարձրագույն դատական խորհուրդը եւ ընտրությունների դատավորների եւ կարգապահական պատասխանատվության շրջանակներում, հատկապես այս ծրագրային եւ նաեւ մեր գործողությունները ուղղված են դրանց։ Խնդիրները շատ են, այսպես կարող եմ պնդել, հիմնականում դա բարձրագույն դատական խորհրդի գործնեության ոչ թափանցիկ եւ ոչ հաշվետու լինելն է։ Այո, քաղաքասարակությունը որպես դիտորդ կարողանում է մասնակցել օրինակ ընտրությունների գրավոր փուլի դիտարկմանը եւ հարցազրույցին, բայց քվեարկությունը եւ որոշումների կայացումը իրականացվում է փակ դռների ետևում, յուրաքանչյուր անդամ քվեարկում է իր ներքին համոզմամբ եւ բարձրագույն դատական խորհուրդը որևէ տեխնացուի ընտրության համատեքստում հիմնավորում չի ներկայացնում այդ թվում հրապարակային, որպեսզի հանրությունն իմանա, թե կոնկրետ 10 անձանցից արդյոք ամենաարժանիներն ընտրվեցին դատավորի թեկնածուների պաշտոնում, այսպես ասեմ, որ հետո նրանք պետք է նաև նշանակվեն նախագահի կողմից։ Այս համատեքստում խնդրային է նաև այն, որ բարձրագույն դատական խորհրդի կողմից հաշվի չի առնվում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի բարեպարգության գնահատման խորհրդակցական եզրակացությունը, որը ցավոք եւս օրենսդրության համատեքստում անձնական տվյալների պաշտպանության քողի ներքո հրապարակային չէ եւ դարձյալ հանրությունը տեղեկացված չէ, թե կոնկրետ դատավորի թեկնածուները եւ նաեւ հանրային այլ ծառայողների թեկնածուները ինչ բարևարկությունն են եւ ինչ խնդիրներ են վերհանվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, եւ դա խորհրդատվական բնույթ կրող եզրակացությունը, որի պայմաններում շատ հեշտ է դա ուղղակի հաշվի չառնել, եւ դարձյալ երբ որ հիմնավորում չկա, բարձրագույն դատական խորհուրդը հեշտությամբ նաև կարողանում է դա հաշվի չառնել։ Եվ ոչ միայն բարձրագույն դատական խորհուրդը, սա պետք է նաև հաշվի առնենք, որովհետև նաև վճռապեք դատանի դատավորների թեկնածուներն են անցնում բարևարկության գնահատում սահմանադրական դատանի դատավորները, նույն բարձրագույն դատական խորհրդի անդամները, որոնք ընտրվում են պարլամենտի կողմից, եւ մենք ունենք պրակտիկայում դեպքեր, երբ որ հենց պարլամենտում քաղաքական մեծամասնության կողմից ընտրվել են բարևարկության բացասական գնահատական ունեցող անձինք, եւ նույնիսկ եթե դրանք հրապարակային չեն, պարզ է անձին ճանաչելով նրա անցյալ ճանապարհը, որ անձ ունի խնդիրներ, եւ այդ անձանց հնարավոր չէր նշանակել այդ բարձր պաշտոններում։ Բարձրագույն դատական խորհրդի այս ոլորտում գործնեության թափանցիկության խնդիրը նաև վերաքնիչ դատանի դատավորների նշանակումները։ Այս առնչությամբ առանձնապես կարևոր է այն, որ քաղաքասարակության ներկայացուցիչները չեն կարող այս հանգամանք, այս առաջխաղացման գործընթացը դիտարկել, եւ այս դեպքում եւս որևէ հիմնավորում բարձրագույն դատական խորհրդի կողմից չի լինում, թե ինչու կոնկրետ դատավորը առաջխաղացման արժանացավ կամ ինչու դատական համակարգից դուրս կոնկրետ անձիկ, այն թվում հեշտացված կարգով նաև կարող են ընտրվել իրավաբանական գիտությունների թեկնածուները եւ այլն, ինչու նրանք դարձան դատավորներ, նշանակվեցին կամ առաջխաղացվեցին։
Այս տարի հատկապես մեր ուշադրության կենտրոնում էր հակակոռուպցիոն դատարան իրատավորների ընտրությունը, հաշվի առնելով նախ այդ ինստիտուտի նորաստեղծ լինելը, հետո բավականին շատ քննարկվեց եւ կառավարության ծրագրի դրոշակակիրն էր, ասես ասած, հակակոռուպցիոն քաղաքականության համատեքստում հակակոռուպցիոն ինստիտուտների եւ հատկապես դատարանի ստեղծումը եւ մի շատ աննախադեպ բան գրանցվեց այս տարի առաջին անգամ հանրապետության նախագահը ցուցակը տեխնացուների չհաստատեց եւ որոշ տեխնացուների վերաբերյալ առարկություն ուներ եւ ըստ նախագահի աշխատակազմից ստացված տեղեկատվության դա հենց բարեվարկությանն էր վերաբերվում կոնկրետ անձանց Բարձրագույն դատական խորհրդին խորհուրդ էր տրվել դատան նախագահի կողմից առավել ուշադիր ուսումնասիրել խորհրդատվական եզրակացությունը եւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եւ նաեւ փորձագետների, որոնք ներգրաված էին եւ այս դեպքում եւս առանց որևէ հիմնավորման Բարձրագույն դատական խորհուրդը պարզապես այդ տեխնացուների անունները հանեց ցուցակից։ Այսինքն եւ նշանակումը եւ ցուցակից հանումը տեխնացուների ինքնին խնդրահարույց է, որովհետեւ Բարձրագույն դատական խորհուրդը որևէ հիմնավորում չի ներկայացնում, սա կարող է դառնալ եւ կամայականություն, եւ կոռուպցիոն ռիսկեր պարունակել իր մեջ, եւ քաղաքական ազդեցություն ունենալ, որովհետեւ եղել են դեպքեր, երբ որ դատավորների տեխնացուներ են նաեւ ընտրվել անձին, ովքեր ունեցել են խիստ քաղաքական անցյալ, փոխկապակցվածություն քաղաքական մեծամասնության հետ, այժմ մենք նման փոխկապակցվածությամբ նաև Բարձրագույն դատական խորհրդում անդամ ունենք եւ նախագահի պաշտոնում, ինչը այս տեսանկյունից նաեւ Բարձրագույն դատական խորհրդի աշխատանքը կարող է եւ քաղաքականացնել։ Ինչ վերաբերում է կարգապահական պատասխանատվության հարցերին, այստեղ եւս առավել են ընդգծվում վեցինք չիրականացնելու այ խնդիրները, որովհետև երբ որ կլիներ համընդհանուր վեցինք եւ բոլոր դատավորները փուլային, ինչպես մենք քաղաքասարակության այս թիմով, կազմակերպությունների թիմով ներկայացրել ենք, փուլային իրականացնել, որպեսզի ինչպես ամենաուժեղ հակափաստարկ այսպես կառավարության այն էր, որ ալբանական փորձում օրինակ եղավ կոլապս եւ դատական համակարգը չէր կարողանում երկար ժամանակ աշխատել, մենք առաջարկել էինք փուլային տարբերակով, այլ ոչ թե ինչպես Ալբանիան գերագույն դատանից սկսել եւ դատական համակարգը կոլապսի ենթարկել, բայց մենք ունենք մի իրավիճակ, որ հատկապես վարույթների հարուցման փուլում, որը հրապարակը ինչ է դարձյալ, հաշվի առնելով այսպես դատավորների հեղինակությունը եւ անկախությունը, բայց հաշվի առնելով հանրային հնչեղությունը այդ դեպքերի եւ դատական իշխանության նկատմամբ հանրային վստահելիության վերականգնման պահանջը մեր երկրում, մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է, որպեսզի հենց վարույթների հարուցման փուլը եւս հրապարակային լինի, որովհետեւ մի կողմից դա դատավորի հեղինակության պահպանման հարց է նաեւ, թե եթե բարույթ չի հարուցվել, ուրեմն ինքան մեղ է, մյուս դեպքում էլ մենք իմանանք, թե բարույթ հարուցող մարմինները ինչ բովանդակությամբ բողոքներ են ունենում եւ դրանցից որ բողոքներն են հարուցվում, լավ, բարույթ հարուցվում եւ որոնք են բերվում Բարձրագույն դատական խորհուրդ, հակառակ դեպքում մենք միշտ հասկացելու ենք, որ կա սելեկտիվություն, սուբյեկտիվություն բարույթ հարուցող մարմինների կողմից, հատկապես այս շրջանակում, երբ որ մենք մոնիթորինգ ենք ենթարկում, արդարադատության նախարարը, գիտեք, հայտարել էր, որ ինքը վեթինգ է իրականացնելու եւ այլն, եւ վիճակագրությունը եւս դա ցույց տալիս, այս տարի օրինակ առաջին 9 ամիսներին Բարձրագույն դատական խորհուրդ ներկայացվել է 16 միջնորդություն, մի միջնորդությունը 17-րդ վերաբերել է Բարձրագույն դատական խորհրդի նախագահ պաշտոնակա լիազորությունները կասեցված, 16-ից 12-ը ներկայացրել արդարադատության նախարարը, որից ընդամենը 5-ն են բավարարվել Բարձրագույն դատական խորհրդի կողմից։ Իհարկե, այստեղ կարող են կողմերն իրար մեղադրել, թե մեր բերած բողոքները, միջնորդությունները Բարձրագույն դատական խորհուրդը չի բավարարում օրինակ, բայց սա համալիր խնդիր կարող է լինել, լավ, այստեղ հարց է, թե ինչ հիմնավորվածությամբ բողոքները բերում կողմ օրինակ, լավ, իրավասություն ունեցող պետական մարմինը, ինչ հարցերի վերաբերյալ եւ այլն։ Հետևաբար շատ կարեւոր է, որպեսզի այս ողջ գործընթացը, այո, եւ հանրային լուսաբանվի եւ հնչեղությունը դրան տրվի, որովհետեւ պետական մարմինները, հատկապես երբ որ գաղտնիության կողիտակ են գործում, կարող են եւ չարաշահել իրենց այս լիազորությունները։
Շնորհակալություն։ Ես ուղղակի տեղեկացնեմ ձևաչափի նաև մասին, հա, պետք է յուրաքանչյուր բանախոսին խնդրեմ խստորեն պահպանել ռեգլամենտը և հարցին պատասխանել 5-ից 7 րոպեի սահմաններում։